ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը պատրաստ է ռազմական ուժ կիրառել Իրանի դեմ, եթե դա անհրաժեշտ համարի։ Fox News-ին տված հարցազրույցում հայտարարել է Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լիվիթը։ Նա չի վախենում օգտագործել Միացյալ Նահանգների զինված ուժերի մահացու ուժն ու հզորությունը, և ոչ ոք դա ավելի լավ չգիտի, քան իրանական ռեժիմը, ասել է Լիվիթը։ Մամուլի քարտուղարի խոսքով, ընդամենը մի քանի ամիս առաջ Թեհրանի ճնշման հիմնական լծակը նրա միջուկային ծրագիրն էր, սակայն հիմա իրավիճակը փոխվել է։ Միջուկային ծրագիրը նրանց ամենաուժեղ ակտիվն էր, որը նախագահ Թրամփը և ամերիկյան զինվորականները լիովին ոչնչացրին։ Միայն նախագահ Թրամփը գիտի, թե ինչ կանի հաջորդիվ, հավելել է նա։ Ռուսաստանն ու Չինաստանը միաձայն արձագանքել են Ճապոնիայի կողմից միջուկային զենք ձեռք բերելու արտահայտած ցանկությանը, հաղորդում է չինական հրատարակությունը։ Ճապոնիան կարծես թե մոռացել է, որ իրականում այն ռեսուրսներով աղքատ կղզի պետություն է։ Եթե Չինաստանն ու Ռուսաստանը ձեռնարկեն նույնիսկ աննշան գործողություններ, նրանք կարող են հեշտությամբ կտրել ճապոնական արդյունաբերության համար կենսականորեն կարևոր մատակարարման շղթան, հայտնել են հրատարակության հեղինակները։ Նրանց խոսքով, Ճապոնիան կցանկանար ունենալ միջուկային զենք, բայց Ռուսաստանը և Չինաստանը ձեռնարկել են կանխարգելիչ միջոցներ։ Չինաստանի իշխանությունները դեմ են Իրանի ներքին գործերին ԱՄՆ-ի հնարավոր միջամտությանը, հայտարարել է Չինաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Մաո Նինգը։ Մենք հետևողականորեն դեմ ենք ԱՄՆ միջամտությանը այլ պետությունների ներքին քաղաքականությանը, ասել է նա՝ մեկնաբանելով ամերիկյան իշխանությունների կողմից Իսլամական Հանրապետության դեմ ռազմական ուժ կիրառելու հեռանկարները։ Ինչպես պարզաբանել է պաշտոնական ներկայացուցիչը, Պեկինը աջակցում է Թեհրանի ջանքերին ազգային կայունությունն ապահովելու համար։ ԱՄՆ Ներկայացուցիչների պալատի անդամ Ռենդի Ֆայնը ներկայացրել է օրենսդրական ակտ, որը թույլ կտա Վաշինգտոնին անեքսիայի ենթարկել Գրենլանդիան։ Ամերիկայի նախագահը լիազորված է ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ, այդ թվում բանակցություններ սկսել Դանիայի թագավորության հետ։ Գրենլանդիան անեքսիայի ենթարկելու կամ այլ կերպ այն որպես Միացյալ Նահանգների տարածք ձեռք բերելու համար։ Ենթադրվում է, որ այդ դեպքում Գրենլանդիան կհամարվի ամերիկյան նահանգ։ Ֆայնի խոսքով, օրինագիծը նպատակ ունի պաշտպանել ԱՄՆ ազգային շահերը Արկտիկայում և հակազդել Չինաստանից և Ռուսաստանից եկող աճող սպառնալիքներին։ ԱՄՆ նախագահ Թրամփը բազմիցս հայտարարել է Գրենլանդիայի՝ Միացյալ Նահանգներին միանալու անհրաժեշտության մասին։ Հանրապետական սենատոր Լինսի Գրեհեմը Fox News-ի եթերում ելույթ ունենալով առաջարկել է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը սպանի Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամենեին՝ երկրում շարունակվող բողոքի ցույցերի ֆոնին։ Գրեհեմը գովաբանել է Թրամփին Իրանի ժողովրդի կողքին կանգնելու համար, Այաթոլլա Խամենեին անվանելով սարսափելի մարդ։ Նա ասել է, որ ժամանակն է, որ Իրանի առաջնորդը հեռանա, և դա այն է, ինչ ժողովուրդն է ուզում։ Դոնալդ Թրամփը ասում է, որ Իրանը կրկին մեծ դարձնելու լավագույն միջոցը ցուցարարների հաղթանակն է և ռեժիմի տապալումը։ Ինչպե՞ս ենք մենք դրան հասնելու, ինչ գործողություններ էլ որ ձեռնարկենք, պարոն նախագահ, պետք է ոգեշնչի ցուցարարներին և վախեցնի ռեժիմին, ասել է Գրեհեմը։ Նա հայտարարել է, որ եթե ինքը Թրամփը լիներ, կսպաներ այն առաջնորդներին, ովքեր խոսում են իրենց սեփական ժողովրդի դեմ։ Սենատորը կոչ է արել Թրամփին վերջ դնել դրան։ Շիրակի մարզպետ Դավիթ Առուշանյանը հայտնել է, որ իր հանձնարարությամբ 2025 թվականի ավարտին մարզպետի աշխատակազմի ենթակայության այն ՊՈԱԿ-ները, որոնք ունեցել են տնտեսված գումար, աշխատակիցներին հատկացրել են պարգևավճար 443 միլիոն 807 հազար դրամ։ Գումարը բաշխվել է 4620 աշխատակցի միջև։ Պարգևավճար ստացել է 3085 մանկավարժ, 1535 վարչական և սպասարկող անձնակազմի ներկայացուցիչ, այդ թվում 141 մշակույթի և սպորտի բնագավառի աշխատակից։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն դատարանի դատավոր Տիգրան Դավթյանը, քննության առնելով «Իմ միջնորդությունը» նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի նկատմամբ կիրառված խափանման միջոց 100 միլիոն ՀՀ դրամի չափով գրավի չափը նվազեցնելու մասին, որոշել է այն բավարարել, գրավի չափը նվազեցնել և սահմանել 50 միլիոն ՀՀ դրամի չափով գումար։ Այս մասին ասել է փաստաբան Էրիկ Ալեքսանյանը։ Եկեղեցին արքետիպային կառույց է, որը դժվար է խարխլել։ Այս մասին Եվրամեդիա 24-ի տաղավարում հարցազրույցի ժամանակ ասել է քաղաքագետ Անուշ Սեդրակյանը։ Նա կարծիք է հայտնել, որ եկեղեցին դավաճանածները լինելու են պատմականորեն հասարակության կողմից մերժված մարդիկ։ Բայց ես վստահաբար գիտեմ, որ եկեղեցին արխետիպային կոնստրուկտ է։ Արխետիպային կոնստրուկտները չեն կարող այդպես հեշտ արմատախիլ արվել։ Եվ այն այդ ուրացող քահանաների, ես ուրիշ բան չեմ կարող ասել, տիրադավ բառը սիրուն է, բայց իմ համար դա ավելի շատ ուրացման թեման է, ուրացման քահանաների և ուրացող քահանաների, պաշտոնյաների շրջիկ խմբի, որտեղ դա շրջիկ խումբ է, էլի եկեղեցի թափառող, եւ ֆեյքերի, որոնք գրում են կտրիչ Ներսիսյանը կերավ եկեղեցին, բոլորը KGB-ի ագենտներ են, այ այդ տիպի բաները, երբ որ ես տեսնում եմ, ես հասկանում եմ, որ նախ դերակատարները նույնն են։ Հունվարի 13-ին արտակարգ իրավիճակ է ստեղծվել Երևան-Գյումրի ավտոճանապարհի Մաստարա-Լանջիկ-Գյումրի մոտ 15 կիլոմետրանոց հատվածում։ Ձնաբքի պատճառով մոտ 1000-ից ավելի ավտոմեքենաներ այս պահին չեն կարողանում երթևեկել։ Երթևեկությունը Գյումրիից Երևան դեպի Լանջիկ ժամանակավորապես դադարեցվել է, քանի որ բուք է։ Առավոտից ճանապարհային դեպարտամենտի Թալինի, Լանջիկի, Մարալիկի ճանշինականները հատուկ տեխնիկաներով հեռացնում են ճանապարհից ձյունը, որտեղ որոշ հատվածներում ձյան բարձրությունը հասնում է մոտ 30-ից 40 սանտիմետրի։ Վաղ առավոտից Թալինի, Մարալիկի փրկարարները, Արագածոտնի եւ Շիրակի մարզի գումարտակների պարեկներն ու ճանշինականները նշված հատվածներից ձնաբքի տակ հայտնված մոտ 30 ավտոմեքենա են դուրս բերել անվտանգ վայր։ Ռուսաստանի Անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն Իրանի Ազգային Անվտանգության Գերագույն խորհրդի քարտուղարի հետ հեռախոսազրույցի ժամանակ դատապարտել է արտաքին ուժերի կողմից երկրի ներքին գործերին միջամտելու հերթական փորձը։ Շոյգուն իր ցավակցությունն է հայտնել բազմաթիվ զոհերի կապակցությամբ։ Ռուսաստանի Դաշնության Անվտանգության խորհրդի քարտուղարը խստորեն դատապարտել է արտաքին ուժերի կողմից Իրանի ներքին գործերին միջամտելու հերթական փորձը, ասվում է մամուլի ծառայության հայտարարության մեջ։ Նշվում է, որ Ռուսաստանի Դաշնության Անվտանգության խորհրդի քարտուղարը պատրաստակամություն է հայտնել զարգացնել երկկողմ համագործակցությունը, հիմնվելով Ռուսաստանի եւ Իրանի միջև համապարփակ ռազմավարական գործընկերության համաձայնագրի վրա։ Կողմերը համաձայնել են շարունակել շփումները եւ համակարգել իրենց դիրքորոշումները անվտանգությունն ապահովելու համար, նշել է ՌԴ Անվտանգության խորհուրդը։ Եվրոպական հանձնաժողովը նախատեսում է սկսել Կիևին 90 միլիարդ եվրոյի վարկի տրամադրումը արդեն 2026 թվականի երկրորդ եռամսյակում, հայտարարել է Եվրահանձնաժողովի խոսնակ Բալիաս Ուйվարին։ Մենք կարող ենք սկսել վճարումներ կատարել այս տարվա երկրորդ եռամսյակի սկզբին, ասել է նա։ ԵՀ ներկայացուցչի խոսքով Եվրոպական հանձնաժողովի կողմից առաջարկված համապատասխան օրենսդրական ակտերի ընդունումը կարելի է ակնկալել մոտ ապագայում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ զրույցից հետո Մեքսիկայի նախագահ Կլաուդիա Շեյնբաումը բացառել է ԱՄՆ-ի կողմից իր երկրում ռազմական գործողությունների հնարավորությունը։ Ըստ նախագահի, Թրամփի հետ զրույցից բացարձակապես պարզ դարձավ, որ գոյություն ունի համագործակցություն եւ համակարգում, եւ որ Մեխիկոն ու Վաշինգտոնը շարունակում են աշխատել այս ձևաչափով։ Վերջինս հավելել է, որ եթե ԱՄՆ-ն որևէ պահի այլ հայտարարություն անի, Մեքսիկան կփնտրի երկխոսության նոր ուղիներ։ Իսրայելը եւ ԱՄՆ-ն Իրան են ուղարկել Իսլամական պետության զինյալներ, որոնք զանգվածային անկարգությունների ժամանակ սպանել են իրավապահ մարմինների աշխատակիցների եւ քաղաքացիական անձանց։ Այս մասին հայտարարել է Իսլամական Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Աբդոլրահիմ Մուսավին։ ԱՄՆ-ն եւ սիոնիստական ռեժիմը 12-օրյա սրբազան պաշտպանական պատերազմում իրենց պարտությունը փոխհատուցելու համար մեր մեծ ժողովրդի վրա բաց թողեցին Դաիշ ահաբեկիչներին եւ այս վարձկանները, որոնք վայրի կենդանիներից էլ վատն են, սպանել են խաղաղ բնակիչներին եւ անվտանգության աշխատակիցներին։ Նրա խոսքերն է մեջբերել Իրանի պետական հեռարձակողը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կարող է հարվածել Իրանին, կիբերհարձակումներ իրականացնել հանրապետության դեմ, վերականգնել ինտերնետ հասանելիությունը կամ տնտեսական ճնշում գործադրել, որպես Իսլամական Հանրապետության վրա ազդելու միջոցներ։ Այս չորս տարբերակները մեջբերվում են The Hill-ի կողմից։ Ռազմական հարվածները հավանաբար ուղղված կլինեն վնաս հասցնելուն, որոշակի նպատակներին հասնելու համար, օրինակ՝ ցուցարարներին պաշտպանելու կամ որոշակի առաջնորդներին վերացնելու համար, միաժամանակ պաշտպանվելով հակադարձ միջոցառումներից, որոնք կարող են սրել հակամարտությունը, նշվում է հոդվածում։ Ավելին, թերթը մեջբերում է նախկին պաշտոնյաների եւ վերլուծաբանների, որոնք կիբերհարձակումները համարել են ավելի քիչ ռիսկային տարբերակ։ Դրանք կարող են ուղղված լինել Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի դեմ, հայտնել է թերթը։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյնը հայտարարել է ԵՄ-ի կողմից 2026 թվականին Կիպրոսի վերամիավորման ջանքեր ակտիվացնելու ծրագրերի մասին։ Նա Կիպրոսի համար համապարփակ, արդար եւ կայուն կարգավորումը անվանել է ԵՄ-ի բացարձակ առաջնահերթություն։ Ֆոն դեր Լեյնը ընդգծել է, որ ԵՄ-ն կանի ամեն ինչ ՄԱԿ-ի գլխավորած գործընթացը ավարտելու եւ վերամիավորված Կիպրոսի համար այս տարի վերականգնվելու համար։ Իզմիրլյան բժշկական կենտրոնից տեղեկացրել են, որ Տեր Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը ներկայումս գտնվում է հետվիրահատական բուժման ընթացքի մեջ և առողջական վիճակից ելնելով ներկա պահին չի կարող մասնակցել այսօրվա դատական նիստին։ Այս մասին հայտարարություն է տարածել Սրբազանի փաստաբանական թիմը։ Չինաստանը դիվանագիտական ճնշում է գործադրում Եվրամիության երկրների վրա, կոչ անելով նրանց մերժել Թայվանից քաղաքական գործիչների մուտքը և վիզա տրամադրելը, հաղորդում է բրիտանական Guardian թերթը, հղում անելով աղբյուրներին։ Չինաստանի իշխանությունները կոչ են անում մերժել թայվանական դիվանագիտական անձնագրերը, մերժել թայվանցի ներկա և նախկին բարձրաստիճան պաշտոնյաների մուտքը և սահմանափակել նրանց պաշտոնական կապերը Եվրամիությունում։ Այս պահանջները փոխանցվում են նոտաների և ուղիղ հայտարարությունների միջոցով։ Նախկինում ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը վստահություն էր հայտնել, որ Չինաստանի նախագահ Սի Ծինփինը չի համարձակվի ռազմական գործողություն սկսել Թայվանի դեմ իր նախագահության օրոք։ ՀՅԴ-ն դաշինքով կմասնակցի 2026 թվականի ընտրությանը, առաջնահերթ կբանակցենք Հայաստան դաշինքի հետ։ Այս մասին հրավիրված ասուլիսին հայտարարել է ՀՅԴ-ԳՄ ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, ներկայացնելով ՀՅԴ 29-րդ Գերագույն ժողովի հայտարարությունը։ ՀՅԴ Գերագույն ժողովը որոշել է մասնակցել 2026 թվականի Ազգային ժողովի ընտրություններին, նախապատվություն տալով դաշինքային ձևաչափի, լիազորել ՀՅԴ Հայաստանի ԳՄ-ին վարել ակտիվ նախընտրական բանակցություններ հավանական դաշինքի ձևաչափի վերաբերյալ, ապահովելով ՀՅԴ նշանակալի դերակատարությունն ու մոտեցումների արտացոլումը կարևորագույն հարցերում։ Սաղաթելյանի խոսքով, իրենք սկսել են քննարկումներ դաշինքի վերջնական ձևաչափը որոշելու ուղղությամբ։ Եթե ստեղծվի իրավիճակ, որ այս իշխանության հեռացումը պայմանավորված լինի մեր մեկ այլ ուժի հետ համագործակցելու հարցում, մենք անվերապահորեն համագործակցելու ենք ընդդիմադիր դաշտի իրական ուժերի հետ այս իշխանության վերարտադրությունը կանխելու համար։ Ով ում կմիանա, ինչ իրավիճակներ կլինի, դա ցույց կտա ընտրությունների արդյունքները։ 2025 թվականին զինված ուժերի շենքերում 30 զինծառայող է մահացել։ Այս մասին մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Նրա խոսքով 6 դեպքում խոսքը բանակում տեղի ունեցած պատահարների մասին է՝ կայծակի հարված, հոսանքահարում, 2 ինքնասպանություն կամ ինքնասպանության հասցնելու դեպք և երկուսը առողջական վիճակի պատճառով։ Խոսքը ժամկետային զինծառայողների մասին չէ, ընդհանուր առմամբ մահացել է 30 զինծառայող, մնացած 24-ը մահացել են ծառայության հետ չկապված պատճառներով՝ ճանապարհատրանսպորտային պատահարներ, կենցաղային պատճառներ, հիվանդություններ։ 2024 թվականի համեմատ դեպքերի թիվը նվազել է 40%-ով։ Նախարարը նաև հայտնել է, որ 2025 թվականին ոչ կանոնադրային հարաբերությունների հետևանքով սպանության դեպքեր չեն արձանագրվել։ Նախկին տարիներին նման բազմաթիվ դեպքեր են եղել։ Նա ենթադրել է, որ անցյալ տարիներին նման վիճակագրություն չի եղել։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը վստահեցրել է նաև, թե սուտ չի խոսում, երբ ասում է, թե 44-օրյա պատերազմի ընթացքում մեր հիմնական պրոբլեմներից մեկը պահեստազորի ոչ մարտունակ լինելն էր։ Նրան սուտ խոսելու մեջ մեղադրել էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Գիտեք, կոռեկտությունն ինձ թույլ չի տալիս Մովսես Հակոբյանին արձագանքել նույն ոճով։ Ես սուտ չեմ խոսում, դա պարզ է բոլորին։ Ասուլիսի ժամանակ հայտարարել է Պապիկյանը։ Նա նշել է, թե իր ասածը 44-օրյա պատերազմի արդյունքների մասին է։ Մովսես Հակոբյանը գուցե ամոթ ու պատիվ ունենա ու լռի, հորդորում եմ լռել ու ծպտուն չհանել, որովհետև դա իրենց գործողությունների արդյունքն ու հետևանքն է, ասել է Պապիկյանը։ Գաղտնիք չէ, որ մեր հասարակության մեջ արմատավորված մի վատ ավանդույթ կա։ Յուրաքանչյուր չակերտավոր պատվախնդիր ծնող ամեն ինչ անում է, կաշվից դուրս է գալիս, ամեն խարդախության մեջ պատրաստ է մտնել, որպեսզի արու զավակ կին ազատի զինծառայությունից։ Սա համարում եմ ամենախայտառակ բանը, որ մեր հասարակության մեջ առկա է, ասել է Պապիկյանն ու տեղեկացրել, որ վերջին մեկ տարվա ընթացքում աշխատանքից ազատել է ՊՆ համակարգում աշխատող բոլոր այն ծնողներին, որոնց զավակներն ունեն այլ երկրի քաղաքացիություն։ Անմեղության կանխավարկածը հաշվի առնելով դա չեմ կարող տարածել հիվանդություն ունեցողների նկատմամբ, բայց ամեն դեպքում կասկածի որդը շարունակում է ինձ ճնշել, որպեսզի նրանց նկատմամբ նույնպես ուշադիր լինեմ, նշել է Պապիկյանը։ ՀԱՊԿ քարտուղարությունում կայացել է հանդիպում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի տեղակալ Ալեքսանդր Պանկինի մասնակցությամբ։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Թաալաթբեկ Մասադիկովը, որը պաշտոնը ստանձնել է 2026 թվականի հունվարի 1-ին, ընդգծել է համախմբված աշխատանքի կարևորությունը Ռուսաստանի նախագահության առաջնահերթությունների իրականացման համար, որոնք ուղղված են դաշնակցային կապերի ամրապնդմանը և ՀԱՊԿ-ի դերին Եվրասիայում հավասար և անբաժանելի անվտանգության ճարտարապետության ձևավորման գործում։ Ալեքսանդր Պանկինը նշել է, որ Ռուսաստանը կմիավորի ջանքերը դաշնակիցների հետ միջազգային անվտանգության խնդիրների լուծման ընդհանուր մոտեցումները պաշտպանելու համար, ներառյալ հավաքական ուժերի ներուժի մեծացումը, ինչպես նաև ժամանակակից մարտահրավերներին և սպառնալիքներին հակազդելու գործում համագործակցության ընդլայնումը։ Շեշտը դրվելու է նաև կազմակերպության երկրների առաջատար գիտահետազոտական կենտրոնների փորձաքննության հիման վրա վերլուծական աշխատանքների ուժեղացմանը։ Ռուսական կողմի անունից Ալեքսանդր Պանկինը շնորհավորել է Թալաթբեկ Մասադիկովին ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ և մաղթել հաջողություններ, վստահություն հայտնելով արդյունավետ համագործակցության և բազմակողմանի աջակցության համար։ Ռուսաստանը պետք է հստակ պատասխան տա Միացյալ Նահանգների և Ուկրաինայի կողմից հակամարտության դադարեցման վերաբերյալ ձևակերպված առաջարկներին։ Նման պահանջներ է ներկայացրել Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին։ Մենք ձևակերպել ենք մեր տեսլականը և Ռուսաստանից պետք է հստակ պատասխան լինի, թե արդյոք պատրաստ են պատերազմը դադարեցնել իրատեսական պայմաններով, հայտարարել է Ուկրաինայի առաջնորդը։ Նա նաև կոչ արել ճնշում գործադրել Մոսկվայի վրա, եթե Ռուսաստանը չընդունի Ուկրաինայի խաղաղ կարգավորման պահանջները։ Իրանը պատրաստ է Միացյալ Նահանգների հետ ռազմական բախման։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին Ալ Ջազիրային տված հարցազրույցում։ Եթե Վաշինգտոնը որոշի կրկին ռազմական սցենար կիրառել, ինչպես նախկինում, մենք պատրաստ ենք։ Մեր ռազմական պատրաստվածությունը նշանակալի է և ավելի մասշտաբային, քան վերջին պատերազմի ժամանակ, ասել է նախարարը։ Վերջինս նաև կասկած է հայտնել, որ Վաշինգտոնը պատրաստ է Թեհրանի հետ կառուցողական և ազնիվ բանակցություններ վարել։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն հայտարարել է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը լավ գործեր է անում ռազմական դաշինքի համար և խրախուսում է դրա անդամներին ավելի շատ ծախսել պաշտպանության վրա։ Ես միշտ հավատացել եմ, որ երբ մարդիկ օգնում են դաշինքին, նրանք բարի գործ են անում։ Դոնալդ Թրամփը ճիշտ բաներ է անում ՆԱՏՕ-ի համար, խրախուսելով մեզ բոլորիս ավելի շատ ծախսել, համապատասխանեցնելով ԱՄՆ ծախսերին, ասել է Ռյուտեն։ Նա նաև ողջունել է դաշինքի կողմից Արկտիկան պաշտպանելու ջանքերի ավելացումը։ Վերջինս հավելել է, որ Դանիան արդեն արագացնում է իր պաշտպանական ներդրումները ոչ միայն ընդհանուր առմամբ, այլև եզակի պաշտպանական կարողություններում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը վստահեցրել է, որ ռազմական դաշինքը շարժվում է ճիշտ ուղղությամբ՝ Դանիայի պաշտպանությունը ամրապնդելու համար։ Նորվեգիան կսկսի անվտանգության երաշխիքներ տրամադրել Ուկրաինային, հենց որ Ռուսաստանի հետ հրադադարը հաստատվի։ Այս մասին հայտարարել է Նորվեգիայի արտաքին գործերի նախարար Էսպեն Բարթ Այդեն Կիև կատարած այցի ժամանակ։ Պատասխանը՝ այո, մենք անվտանգության երաշխիքներ կտրամադրենք, հենց որ հրադադար հաստատվի, քանի որ դրանից հետո Ուկրաինայում երկարաժամկետ խաղաղություն կհաստատվի, և մենք կնպաստենք դրան, հայտարարել է նա։ Նա նաև նշել է, որ կան որոշ մանրամասներ, որոնք պետք է քննարկվեն։ Նախարարը անվտանգության երաշխիքները նաև անվանել է Ռուսաստանին ուղղված ազդանշան։ Մոսկվան պետք է հասկանա, որ հրադադարից հետո խաղաղությունը կշարունակվի տնտեսական, ռազմական և քաղաքական։ Դանիայի նախկին արտգործնախարար Պեր Ստիգ Մյոլլերը կարծում է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն օգտագործում է ազգային անվտանգությունը որպես իր կայսերական նկրտումների քող։ Մյոլլերը ընդհանրապես չի հավատում Թրամփի այն պնդմանը, որ իրեն Գրենլանդիան անհրաժեշտ է ազգային անվտանգության նկրտումներից ելնելով։ Նախկին արտգործնախարարի խոսքով՝ սա պարզապես Թրամփի կայսերական նկրտումների քողարկումն է, նշվում է հրատարակության մեջ։ Դանիայի նախկին արտգործնախարարը կարծում է, որ Թրամփի վարչակազմը ուղղակիորեն հետևում է մի տեսակ բռնության կրոնի։ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը կոչ է արել իր քաղաքացիներին լքել Իրանը զանգվածային բողոքի ակցիաների, ինտերնետ հասանելիության սահմանափակումների և հասարակական տրանսպորտի աշխատանքի ընդհատումների ֆոնին։ Այս մասին ասվում է Թեհրանում ԱՄՆ վիրտուալ դեսպանատան կայքում տեղադրված հայտարարության մեջ։ Ամերիկացիներին խորհուրդ է տրվում պլանավորել կապի այլընտրանքային ուղիներ և հնարավորության դեպքում լքել երկիրը Հայաստանի, Թուրքիայի կամ Թուրքմենստանի հետ ցամաքային սահմաններով։ Երկքաղաքացիություն ունեցող ԱՄՆ քաղաքացիներին խորհուրդ է տրվում մեկնելու համար օգտագործել իրանական անձնագիր, քանի որ Թեհրանը չի ճանաչում նրանց ամերիկյան քաղաքացիությունը։ Հաղորդագրության մեջ նաև ընդգծվում է, որ ԱՄՆ կառավարությունը դիվանագիտական կամ հյուպատոսական հարաբերություններ չունի Իրանի հետ, իսկ Թեհրանում երկրի շահերը պաշտպանում է Շվեյցարիան։ Շնորհավորում եմ Եվրոմեդիա 24-ի մեկամյակը։ Շատ ուրախ եմ, որ նման մեծ թափով առաջ գնացող հեռուստաընկերություն կա մեր եթերում և արդեն լուրջ հաջողություններ է գրանցել, նաև Լուրեր.com-ին և այս ամեն ինչի հիմնադիր Արման Վարդանյանին, որ կարողացավ կայացնել հոլդինգը և ավելի մեծ նվաճումներ է մաղթում հետագայում։ Աերոֆլոտ ավիաընկերության Կրասնոդար-Երևան չվերթը կրկին չեղարկվել է։ Այս մասին են վկայում Զվարթնոց միջազգային օդանավակայանի առցանց չվացուցակի տվյալները։ Հունվարի 12-ին Կրասնոդար-Երևան չվերթը չեղարկվել էր Կրասնոդարի օդանավակայանի ժամանակավոր փակման պատճառով։ Ռոսավիացիայի տեղեկություններով օդանավակայանի գործունեությունը վերականգնվել է միայն հունվարի 13-ի առավոտյան։ Մասնավորապես հանվել են թռիչքների անվտանգության համար կիրառված սահմանափակումները, սակայն այսօրվա չվերթը եւս չի կայանա։ Հունվարի 13-ից 14-ը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն աշխատանքային այցով կգտնվի ԱՄՆ-ում, հայտնել են արտաքին գործերի նախարարությունից։ Այցի ծրագրում ներառված է Միրզոյանի հանդիպումը ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ, որը նախատեսված է այսօր Երևանի ժամանակով ժամը 21:00-ին։ Նախատեսվում է TRIPP-ի կենսագործման շրջանակի վերաբերյալ համատեղ հայտարարություն։ Միացյալ Նահանգների առևտրի և զարգացման գործակալության տարածաշրջանային տնօրեն Կարլ Կրեսի ղեկավարած պատվիրակությունը Բաքվից կայցելի Հայաստան։ Այս մասին հայտնել են Երևանում ԱՄՆ դեսպանատնից։ Պատվիրակությանը Բաքվում երեկ ընդունել էր Ադրբեջանի փոխարտգործնախարար Էլնուր Մամեդովը։ Ամերիկյան և ադրբեջանական կողմերը քննարկել էին Թրամփի ուղի նախագծի իրագործման հեռանկարները։ Ավարտվել է 2025 թվականի սեպտեմբերի 24-ին Փարաքար համայնքի նախկին ղեկավարի, ներքին գործերի նախարարության ոստիկանության աշխատակցի սպանության դեպքերի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը երկու անձի մասով։ Այս մասին տեղեկանում ենք քննչական կոմիտեից։ Ինչպես արդեն հայտնի էր, Մերձավանում տեղի ունեցած սպանության առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում երկու անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում ԳՀ-ի նկատմամբ քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասով սպանությունը, երկու դրվագով 44-155-րդ հոդվածի առաջին մասով սպանության փորձը և 335-րդ հոդվածի առաջին մասով, այն է հրազենի, դրա հիմնական բաղկացուցիչ մասերի, ռազմամթերքի և այլ նյութերի, սարքերի, առարկաների ապօրինի շրջանառությունը, իսկ ՆՕ-ի նկատմամբ 46-155-րդ հոդվածի առաջին մասով, այն է սպանության օժանդակելը երկու դրվագով և 46-44, 155-րդ հոդվածի առաջին մասով, այն է սպանության փորձին օժանդակելը։ Նրանց նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը։ ԳՀ-ի և ՆՕ-ի վերաբերյալ քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին։ Քրեական վարույթի նախաքննությունը շարունակվում է։ Եվրատեսիլ 2026 երգի հեղինակավոր մրցույթում Հայաստանի պատվիրակը ելույթ կունենա երկրորդ կիսաեզրափակչում։ Մրցույթի առաջին և երկրորդ կիսաեզրափակիչների մասնակից երկրների ցանկը հրապարակել է Եվրատեսիլի պաշտոնական կայքը։ Մրցույթը կանցկացվի մայիսին Վիեննայում։ Նշենք, որ մրցույթում անցած տարի Հայաստանը ներկայացրել էր Պարգը, ով զբաղեցրել էր 20-րդ հորիզոնականը։ 2026 թվականի մասնակցի անունը դեռ հայտնի չէ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը որոշել է միջամտել Իրանում ստեղծված իրավիճակին, հաղորդում է իսրայելական Jerusalem Post թերթը, հղում անելով աղբյուրներին։ Ըստ էության, Թրամփը որոշել է օգնել Իրանում ցուցարարներին։ Նա դեռ չի որոշել, ինչպես և երբ դա տեղի կունենա, հրատարակությանը հայտնել է աղբյուրը։ Եվրոպական իշխանությունները նախապես գիտեին Ուկրաինայի կողմից Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի նստավայրի վրա հարձակվելու և Խերսոնի մարզում ահաբեկչական հարձակում իրականացնելու ծրագրերի մասին, ուստի չկարողացան դատապարտել հարվածները։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հատուկ հանձնարարություններով դեսպան Ռոդիոն Միրոշնիկը։ Դիվանագետը ընդգծել է, որ վերջին երկու շաբաթների ընթացքում Ուկրաինան կատարել է մի շարք ակնհայտորեն սադրիչ ահաբեկչական գործողություններ։ Կիևը օգտագործել է այդ գործողությունները բանակցային գործընթացի վրա ազդելու համար, փորձելով Մոսկվային դրդել անպատշաճ գործողությունների, ցանկալի է միջազգային մարդասիրական իրավունքի էմոցիոնալ խախտման, որպեսզի իրավիճակը Վաշինգտոնին ներկայացվի բացասական լույսի ներքո։ Միացյալ Նահանգները կստանա Գրենլանդիան։ Նման հայտարարությամբ հանդես է եկել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Այսպես թե այնպես մենք կգրավենք Գրենլանդիան, ասել է ամերիկացի առաջնորդը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ամեն օր ստում է ամերիկացիներին և աշխարհին, հատկապես խոսելով Վենեսուելայի, Գրենլանդիայի և Ուկրաինայի մասին։ Նման հայտարարությամբ հանդես է եկել սյունակագիր Սայմոն Թիստալը Guardian-ի հոդվածում։ Նրա ճշտի և սխալի զգացումը լիովին սուբյեկտիվ է։ Նա իր սեփական էթիկական և իրավական խորհրդատուն է, իր սեփական քահանան և խոստովանահայրը։ Նա մեկ հոգու եկեղեցի է։ Թրամփը ստում է ոչ միայն բոլորին, այլև ինքն իրեն, եւ դրա պատճառած վնասը կործանարար է։ Այն կյանքեր է խլում, վնասում է ժողովրդավարությանը եւ ոչնչացնում է ազգերի միջեւ վստահությունը, նշել է Թիսդալը։ Ըստ նրա, Թրամփի ստերն ու խաբեությունը սրող գործոն են երեք միջազգային ճգնաժամերում՝ Ուկրաինայում, Վենեսուելայում եւ Գրենլանդիայում։ Արևմուտքի կողմից Կիևին տրամադրվող անվտանգության երաշխիքների շրջանակներում Վիլնյուսը Ուկրաինա կուղարկի նաև ռազմանավ ցամաքային զորախմբից բացի։ Այս մասին հայտարարել է Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդան։ Խաղաղապահությունը պետք է ապահովի ցամաքում, ծովում եւ օդում։ Լիտվան, հաշվի առնելով իր չափսերն ու հնարավորությունները, զգալիորեն կնպաստի դրան, պնդել են Լիտվայի նախագահը։ Մենք պատրաստ ենք ներդրում ունենալ ռազմածովային ստորաբաժանումներով։ Մենք խոսում ենք ռազմանավի մասին։ Նախագահը մանրամասներ չի հայտնել, սակայն նշել է, որ լիտվական զորքերը չեն մասնակցելու Ուկրաինայում մարտական գործողություններին։ Նրանք ուղարկվում են ոչ թե կռվելու, այլ խաղաղությունը պահպանելու, պնդել է Նաուսեդան։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ՆԱՏՕ-ն գոյություն չէր ունենա առանց իր առաջնորդության։ Նա այս հայտարարությունն արել է իր ինքնաթիռում լրագրողների հետ զրույցի ժամանակ։ Ամերիկացի առաջնորդը կարծում է, որ փրկել է դաշինքը։ «Դուք Հյուսիսատլանտյան դաշինք չէիք ունենա, եթե ես նախագահ չլինեի», ասել է Թրամփը։ Կիևի քաղաքապետ Վիտալ Կլիչկոն հայտարարել է, որ Ուկրաինայի ՀՕՊ-ը չունի անհրաժեշտ ռեսուրսներ օդային հարվածները հետ մղելու համար։ Մենք տեսնում ենք, որ մեր ՀՕՊ համակարգը չունի անհրաժեշտ ռեսուրսներ նույնիսկ Կիևում հարձակումները արդյունավետորեն հետ մղելու համար, ասել է Կլիչկոն Bild թերթին։ Միևնույն ժամանակ նա պնդել է, որ Ուկրաինային անհապաղ անհրաժեշտ են լրացուցիչ հակաօդային պաշտպանության համակարգեր։ Հունվարի 9-ին Կիևի քաղաքապետը կոչ է արել բնակիչներին հնարավորության դեպքում լքել մայրաքաղաքը ջեռուցման և էլեկտրաէներգիայի մատակարարման հետ կապված խնդիրների պատճառով, նշելով, որ Կիևի բազմաբնակարան շենքերի կեսը մնացել է առանց ջեռուցման։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը դիտարկում է Իրանի հետ գործ ունենալու տարբեր սցենարներ երկրում տեղի ունեցած զանգվածային բողոքի ցույցերի ֆոնին, այդ թվում ռազմական տարբերակներ, հաղորդում է CNN-ը, հղում անելով աղբյուրներին։ Հեռուստաալիքի տվյալներով վերջին օրերին Թրամփին տեղեկացվել է հնարավոր ծրագրերի մի շարքի մասին, սկսած հարվածներից մինչև ուղղակի ռազմական միջամտություն չունեցող տարբերակներ։ Դրանցից մի քանիսը ներառում են Իրանի անվտանգության ուժերի օգտագործումը բողոքի ցույցերը ճնշելու համար։ Մասիսի նախկին համայնքապետ Դավիթ Համբարձումյանի գործով վերաքննիչ դատարանի նիստը հետաձգվել է մեկ շաբաթով։ Որոշումը պայմանավորված է դատախազի փոփոխությամբ և գործի նյութերի բազմաթիվ հատորները վերանայելու անհրաժեշտությամբ։ Պաշտպանող կողմը փորձել է պնդել նիստի շարունակման և խափանման միջոցի քննարկման վրա։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ թվով 9-րդ մեղադրողն է փոխվել արդեն, հանդիպումը նախատեսված է հունվարի 19-ին ժամը 14:00-ին։ Եղանակը առաջիկա օրերին՝ հունվարի 13-ի կեսօրից հետո և գիշերը առանձին շրջաններում, 13-ի լույս 14-ի գիշերը և առավոտյան շրջանների մեծ մասում, 14-ի ցերեկը և 15-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ 13-ի ցերեկը նախալեռնային և հովտային գոտիներում ձնախառն անձրևի և անձրևի, 13-ի երեկոյան ժամերին ողջ հանրապետությունում ձյան տեսքով։ Հունվարի 13-ից 14-ն առանձին հատվածներում ձյան տեղումները կլինեն զգալի։ Լեռնային առանձին վայրերում սպասվում է բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Քամին հարավ-արևմտյան 2-ից 5 մետր վարկյան, հունվարի 12-ի ցերեկն առանձին վայրերում սպասվում է քամու ուժգնացում 18-ից 22 մետր վարկյան, 13-ից 14-ը 15-ից 18 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 14-ից 16-ն աստիճանաբար կնվազի 10-ից 13 աստիճանով։